Եթերում Կիրակնօրյա հերթապահի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Նախ պաշտոնական տեղեկատվություն։ Երկու տարի առաջ, հուլիսի 7-ին, ոստիկանության համակարգի բարեփոխումները մտան կարևոր ու գործական փուլ։ Լիովին նոր հնարավորություններով ու կարողություններով սկսեց գործել ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը, իսկ մայրաքաղաքում հայտնվեցին Պարեկային նորաստեղծ ծառայության առաջին կարգախմբերը։ Երկու տարում այս ծառայություններն ապացուցեցին ոստիկանության բարեփոխումների հաջող ընթացքը։ Օրվա կապակցությամբ ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ու նրա տեղակալները պարգևներ հանձնեցին առավել աչքի ընկած ծառայողներին։ Հուլիսի 7-ին ներքին գործերի նախարարությունում ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնի կազմավորման երկրորդ տարեդարձի կապակցությամբ կայացավ պարգևատրման հանդիսավոր արարողություն։ Ներկային ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը, օպերատիվ կառավարման կենտրոնի պետ Արայիկ Արաքելյանը, մայրաքաղաքի և մարզերի օպերատիվ կառավարման կենտրոնի ղեկավարներն ու աշխատակիցները։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը շնորհավորելով ներկաներին բարձր գնահատեց օպերատիվ կառավարման կենտրոնի աշխատակիցների շուրջօրյա և պրոֆեսիոնալ աշխատանքը։ Վահե Ղազարյանը հավաստիացրեց, որ ներքին գործերի նախարարությունում ընթացող բարեփոխումները հնարավորություն կտան կատարելագործելու օպերատիվ կառավարման կենտրոնի աշխատանքը և առավել բարձրացնելու ծառայության արդյունավետությունը։ Շնորհավորական խոսք ասաց նաև ոստիկանության պետ Արամ Հովանիսյանը, նա օպերատիվ կառավարման կենտրոնի աշխատակիցներին մաղթելով հաջողություններ և անփորձանք ծառայություն նշեց, որ ստորաբաժանումն արդեն կայացած կառույց է, ինչն այս երկու տարի ընթացքում ապացուցել է կատարած աշխատանքով։ Ծառայության մեջ աչքի ընկած օպերատիվ կառավարման կենտրոնի մի խումբ աշխատակիցներ արժանացան գերատեսչական պարգևների։ Երկու 2021 թվականի հուլիսի 7-ին գործարկվեց ոստիկանության օպերատիվ կառավարման նոր կենտրոնի աշխատանքը, իսկ 2022-ին և 2023-ին Լոռու, Շիրակի, Գեղարքունիքի, Տավուշի, Արագածոտնի և Կոտայքի մարզային օպերատիվ կառավարման կենտրոնները։ Ստորաբաժանումը սկսեց գործել ժամանակակից տեխնիկական և ծրագրային նոր տեխնիկայով և հնարավորություններով։ Օպերատիվ կառավարման կենտրոնի ծառայողներն իրականացնում են հանցագործությունների, վարչական իրավախախտումների և պատահարների վերաբերյալ ահազանգերի ընդունում, անցում, հաշվառում և ըստ ենթակայության փոխանցում։ Նրանք նաև քաղաքացիներին տրամադրում են մասնագիտական օգնություն։ Երկու տարվա ընթացքում օպերատիվ կառավարման կենտրոնում ստացվել է 1,107,434 հաղորդումներ, որոնց տրվել են համապատասխան ընթացք։ Նույն ժամանակահատվածում ստացվել են 93,687 օպերատիվ ամփոփագրեր։ Այսօր ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը գործունակ կառույց է, որը համագործակցելով ոստիկանության բոլոր ստորաբաժանումների և ծառայությունների հետ շարունակում է պատվով իրականացնել իր առջև դրված խնդիրները։ Ներքին գործերի պարոն նախարար, Պարեկային ծառայության աստակազմը երկրորդ տարեդարձի կապակցությամբ շարված է ծառայության պետ գնդապետ Խուդինյան։ Հուլիսի 7-ին լրանում է Պարեկային ծառայության ստեղծման երկու տարին, ինչի կապակցությամբ Պարեկային ծառայություն էին այցելել ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, նախարարի տեղակալներն ու ոստիկանության ղեկավար կազմը։ Շնորհավորելով պարեկներին ծառայության կազմավորման օրվա կապակցությամբ Վահե Ղազարյանը բարձր գնահատեց նրանց ծառայությունը, որն ուղղված է հանցավորության դեմ պայքարին, ճանապարհային երթևեկության կարգավորմանն ու հասարակական անվտանգության ապահովմանը։ Նա փաստեց, որ պարեկային ծառայությունը նոր շունչ է հաղորդել ոստիկանության աշխատանքին։ Ներքին գործերի նախարարը նշեց, որ երկու տարվա ընթացքում պարեկները շարունակել են կատարելագործել մասնագիտական կարողությունները և այսօր շատ ավելի բարձրորակ ծառայություն են մատուցում մեր քաղաքացիներին ու զբոսաշրջիկներին։ Այս ուղղությամբ Վահե Ղազարյանն ընդգծեց, որ Պարեկային ծառայության ստեղծումն ու գրանցած արդյունքներն են նաև նպաստել տարբեր հարցումներում հանրության կողմից ոստիկանության նկատմամբ վստահության աճին։ Բարի ծառայություն մաղթելով Պարեկներին, Վահե Ղազարյանը հորդորեց չբավարարվել ձեռքբերվածով և ամենօրյա քրտնաջան աշխատանքով Պարեկային ծառայությունը դարձնել էլ ավելի պրոֆեսիոնալ և կայացած կառույց։ Իր խոսքում Վահե Ղազարյանը նաև շնորհակալություն հայտնեց Հայաստանի Հանրապետության կառավարությանը, միջազգային գործընկերներին և հասարակական կառույցներին Պարեկային ծառայության ստեղծման և կայացման գործում ցուցաբերած աջակցության համար։ Ներկայացվեց Պարեկային ծառայության երկու տարվա ընթացքում կատարած աշխատանքը, ինչից հետո ծառայության մեջ աչքի ընկած մի խումբ պարեկներ պարգևատրվեցին։ Պարոն
General Major. Major Isakyan and Nerkasel of Archivatelman Hamas. Sarayam and Hayastani Harapakistan. Sarayam and Hayastani Harapakistan. Միջոցառման ավարտին ելույթ ունեցավ ոստիկանության զորքերի երգչախումբը։ Պարեկային ծառայությունը ստեղծվեց 2021 թվականի հուլիսի 7-ին։ Առաջինը ծառայության դուրս եկան Երևանի պարեկների, իսկ 2022-ին և 2023-ին Լոռու, Շիրակի, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները։ Չնայած երկամյա գոյությանը, պարեկային ծառայության բոլոր ստորաբաժանումները ոչ միայն արդյունավետ հսկողություն են իրականացնում ճանապարհային երթևեկության նկատմամբ, այլև արդյունավետ պայքարում են հանցավորության դեմ, բացահայտելով տարբեր բնույթի վտանգավորության ու ծանրության հանցագործություններ։ Այդ մասին վկայում են բազմիցս հրապարակված վիճակագրական տվյալները։ Պարեկների պայքարն ակնառու է հատկապես ապօրինիդ հմրաշրջանառության դեմ, ինչը մեր օրերում իրավապահ համակարգերի առաջնային խնդիրներից է։ Պարեկային ծառայության և մայրաքաղաքի և մարզերի ստորաբաժանումները ապօրինիդ հմրաշրջանառության այդ թվում իրացման դեպքեր բացահայտում են ամենօրյա ռեժիմով, առավելապես գիշերային ծառայության ընթացքում, հայտնաբերելով համացանցի միջոցով վաճառվող թմրամիջոցների մեծ խմբականակներ։ Այժմ ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ուսումնառում են ապագա պարեկները, որոնք շուտով ծառայության կանցնեն Արմավիրի, Արարատի, Վայոց ձորի և Սյունիքի մարզերում, կանգնելով հանցավորության դեմ պայքարի և հասարակական անվտանգության ապահովման առաջնագծում։ Ներկայումս գործնական քայլեր են ձեռնարկվում պարեկային ծառայության առանձին ուղղությամբ ջրային պարեկային ծառայության ձևավորման առումով, ժամանակակից ջրային տեխնիկայով և սպառազինությամբ հագեցած ջրային պարեկները ծառայություն են իրականացնելու Սևանալճում ու ապամերձ տարածքներում, ապահովելով հովեկների և զբոսաշրջիկների անվտանգությունը։ Այսօր պարեկային ծառայության շարքերում են նաև կանայք, որոնք իրենց մասնագիտական հմտություններով նպաստում են ծառայության արդյունավետության բարձրացմանը, և պատահական չէ, որ պարեկային ծառայությունում կանանց ներգրավվածությունը շարունակում է մնալ խրախուսելի։ Իր գոյության երկու տարվա ընթացքում, չնայած ցակած խնդիրներին ու արձանագրված բաց թողումներին, պարեկային ծառայությունը շարունակում է առաջ ընթանալ կատարելագործվելու և պրոֆեսիոնալությունը զարգացնելու ճանապարով, ինչը դրական օրինակ է նաև ծառայության շարքերը համալրել ցանկացողների համար։ Սինթետիկ թմրամիջոցների սպառնալիքներին ուղված համաշխարհային կոալիցիայի առցանց հանդիպմանը մասնակցում էր Հայաստանի ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Հուլիսի 7-ին կայացել է սինթետիկ թմրամիջոցների սպառնալիքներին ուղված համաշխարհային կոալիցիայի առցանց հանդիպումը, որին ԱՄՆ կառավարության հրավերով մասնակցել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի նախաձեռնած առցանց հանդիպմանը բացման խոսք է ասել ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Նա ԱՄՆ նախագահի անունից ողջունել է հանդիպման մասնակիցներին և խոսել սինթետիկ թմրամիջոցների վտանգավորության և սպառնալիքների մասին։ ԱՄՆ պետքարտուղարը ներկայացրել է վիճակագրական տվյալներ և նշել սինթետիկ թմրամիջոցների դեմ ԱՄՆ կողմից տարվող պայքարը։ Էնթոնի Բլինքենը, կարևորելով սինթետիկ թմրամիջոցների դեմ միասնական պայքարը, խոսել է դրանց առաջնահերթությունների մասին։ Ելույթի ավարտին ԱՄՆ պետքարտուղարը շնորհակալություն է հայտնել մասնակիցներին և պետություններին կոալիցիային միանալու համար։ Բարձր մակարդակի առցանց հանդիպմանը Հայաստանի անունից ելույթ է ունեցել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Փոխնախարար Սարգսյանը Հայաստանի Հանրապետության կառավարության և ներքին գործերի նախարարության անունից շնորհակալություն հայտնելով Ամերիկայի Միացյալ Նահանգներին սինթետիկ թմրամիջոցների սպառնալիքներին ուղված գլոբալ կոալիցիայի հիմնադրման և մեկնարկի համար ընդգծել է հարթակի կարևորությունը սինթետիկ թմրամիջոցների տարածման և բացասական ազդեցության դեմ պայքարում պետությունների ջանքերը միավորելու համար։ Ներքին գործերի նախարարի տեղակալը հայտնել է, որ Հայաստանը միջազգային հանրության կողքին է սինթետիկ թմրամիջոցների ապօրինի արտադրության և շրջանառության կանխարգելման, ինչպես նաև նոր առաջացող միտումների բացահայտման ուղղությամբ բոլոր հնարավոր միջոցների գործադրմամբ։ The internet has drastically transformed the landscape of drug trafficking, providing new avenues for illicit activities. Համացանցը կտրուկ փոխել է թմրամիջոցների շրջանառության լանդշաֆտը, տրամադրելով ապօրինի գործողությունների նոր ուղիներ, առցանց շուկաների, կրիպտոարժույթների, սոցիալական մեդիա հարթակների, ապակենտրոնացված հաղորդակցման ցանցերի եւ այլ եղանակներով։ Այնուամենայնիվ, թեև համացանցը դյուրինացրել է թմրամիջոցների շրջանառումը, այն նաև հնարավորություն է ընձեռել իրավապահ մարմիների մշտադիտ տարկել, ուսումնասիրել եւ կասեցնել ապօրինի գործունեությունը։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունն ակտիվորեն ներգրավված է թմրամիջոցների առցանց շրջանառության դեմ պայքարում ուժեղացված տեխնոլոգիական
կարողությունների, հետախուզական տեղեկատվության փոխանակման եւ միջազգային գործընկերների հետ համագործակցության միջոցով։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունում իրականացվող բարեփոխումների շրջանակներում քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում ստեղծվել է համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի ստորաբաժանում։ Այս նախաձեռնությունը հանգեցրել է համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառության բացահայտվող դեպքերի թվի զգալի աճի։ Ցանկանում եմ նշել նաև, որ ընթացիկ տարին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունում հայտարարված է թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի տարի։ Նշել է ներքին գործերի նախարարի տեղակալը Արփինե Սարգսյանը վստահություն է հայտնել, որ գլոբալ կոալիցիան կնպաստի երկրների միջև համագործակցությանը, հեշտացնելով հետախուզական տվյալների փորձառության եւ լավագույն փորձի փոխանակումը սինթետիկ թմրամիջոցների սպառնալիքների դեմ պայքարում, եւ որ այն կարող է ամրապնդել անդրսահմանային համագործակցություն այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են իրավապահ մարմինները, տեղեկատվության փոխանակումը եւ քաղաքականության համակարգումը։ Ներքին գործերի նախարարի տեղակալը ողջունել է կոալիցիայի ստեղծման գաղափարը եւ Հայաստանի անունից պատրաստակամություն է հայտնել մեկտեղելու ջանքերն ու միանալու անհրաժեշտ գործողություններին։ Ելույթ են ունեցել նաեւ միջազգային կազմակերպությունների ղեկավարներ, պետությունների կառավարությունների ներկայացուցիչներ, այդ թվում արտաքին եւ ներքին գործերի առողջապահության եւ արդարադատության նախարարներ։ Սինթետիկ թմրամիջոցների սպառնալիքներին ուղված համաշխարհային կոալիցիայի առցանց հանդիպման ավարտին ընդունվել է համատեղ հայտարարություն։ Ոստիկանության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը տեղի ունեցավ հուլիսի 6-ին, արդյունքների մասին տեսանյութում։ Հուլիսի 6-ին տեղի ունեցավ ոստիկանության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության ներքին անվտանգության վարչության պետ, ոստիկանության գնդապետ Վաղինակ Մարտիրոսյանը։ Մասնակցում էին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության իրավաբանական վարչության պետը, հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության պետի պարտականությունների ժամանակավոր կատարողը եւ ոստիկանության կարգապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ուսումնասիրվեցին եւ քննարկվեցին ոստիկանության 5 աշխատակցի նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերն ու եզրակացությունները։ Փաստական հանգամանքները վերլուծելուց հետո հանձնաժողովը որոշում կայացրեց դիմել ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալին 4 ծառայողի նկատմամբ կիրառելու ծառայությունից ազատում կարգապահական տույժը, իսկ 1-ի նկատմամբ իրականացված ծառայողական քննությունը դադարեցվեց։ Թողարկումը շարունակենք քրեական քրոնիկոնով։ Գողություն, կողոպուտ, ավազակություն, նաև մարմնական վնասվածք պատճառելը։ Այս բոլոր հանցատեսակներն արտացոլում էին մի խումբ պատանիների պարբերական հանցարարքներում։ Կենտրոնականի ոստիկանները միայն երկարատև ու հետևողական օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում կարողացան վնասազերծել հանցախումբը։ Ոստիկանության կենտրոնական բաժնում որոշակի պարբերականությամբ հաղորդումներ էին ստացվում, որ մի խումբ երիտասարդներ իրենց հասակակիցներից տարբեր միջոցներով հափշտակում են ոսկյա շղթա կամ բջային հեռախոս։ Սովորաբար մեկուսի վայրերում կատարված հանցագործությունները չէր հաջողվում արագ բացահայտել, սակայն իրավապահների տեղեկություններն աստիճանաբար շատացան եւ օպերատիվ բազմակողմանի միջոցառումներով ստացված տվյալների համադրության շնորհիվ օրերս հանցավոր խումբը հայտնաբերվեց։ Իսկ ամեն ինչ սկսվել էր դեռևս մայիսի 3-ին։ Այդ օրը կենտրոնական բաժնում հաղորդում տված 21-ամյա երիտասարդը հայտնեց, որ երեկոյան ժամը 10-ին Սուրբ Սարգիս եկեղեցուց Կիրշ տանող ճանապարհին իրեն են մոտեցել երիտասարդներ, մեկը խնդրել է հեռախոսը զանգելու, իսկ այդ ընթացքում մեկ ուրիշն իր պարանոցից հափշտակել է ոսկյա շղթան եւ բոլորը փախել են։ Երկրորդ ահազանգը ստացվեց հունիսի 6-ին։ 26-ամյա երիտասարդը հայտնեց, որ երեկոյան ժամը 7-ին հրազդանի կիրճում զբոսնելիս իրեն են մոտեցել երկու հոգի, անհիմն վիճաբանել իր հետ, որից հետո սկսվել է քաշքշուկ ու ծեծկրտուկ։ 26-ամյա երիտասարդը նկատել էր, որ պարանոցից բացակայում է ոսկյա շղթան։ Երրորդ դեպքն արդեն հունիսի 27-ին էր։ 28-ամյա երիտասարդը հայտնեց, որ հրազդանի կիրճում 4 հոգով մոտեցել են իրեն, պահանջել հեռախոսը եւ մերժում ստանալով վիճաբանել։ Դարձյալ ծեծել էին ու փախել, որից 28-ամյա երիտասարդի պայուսակից անհետացել էին բջայինն ու պլանշետը։ Երեք դեպքով էլ ժամանակին քնչական բաժնում նախաձեռնվել էր քրեական վարույթ, սակայն ոստիկանները գնալով համոզվում էին, որ բոլոր դեպքերում գործել է նույն խումբը։ Կենտրոնականի քրեական հետախույզների շարունակական օպերատիվ հետախուզական աշխատանքներն արդյունք տվեցին նաև համագործակցության շնորհիվ։ Համագործակցելով անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների հետ հնարավոր է եղել պարզելու հանցագործություն կատարած անձանց ինքնությունները։
Պարզվեց ու հիմնավորվեց, որ հանցավոր խմբում ի թիվը սայլոց ընդգրկված էին Երևանի բնակիչ 17 ու 18 տարեկան երկու պատանի և Նոր Խարբերդի բնակիչ 19-ամյա մի երիտասարդ։ Հունիսի 30-ին իրենց տան մոտ հայտնաբերվեցին Երևանցիները, իսկ հուլիսի 1-ին Նոր Խարբերդցին։ Հետագա օպերատիվ միջոցառումներն ուղեկցվեցին քնչական գործողություններով, երեքն էլ ձերբակալվեցին և գողություն կողոպուտ ու ավազակություն կատարելու և մարմնական վնասվածք պատճառելու հիմնավոր կասկածանքով տեղափոխվեցին ոստիկան կենտրոնական բաժին։ 19-ամյա երիտասարդի անձնական խոզարկությամբ հայտնաբերվեց հափշտակված iPhone-ը, ու սա դեռ ավարտը չէր։ Խմբի կատարած հանցանքներին մասնակցել էին ոչ միայն այս երեքը։ Հուլիսի 4-ին ձերբակալվել և կենտրոնական բաժինն է տեղափոխվել հանցակիցներից ևս մեկը։ 4-ն էլ ներկայացվել են քնչական բաժին։ Բացահայտումն ամբողջացնելու ուղղությամբ օպերատիվ միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարը շարունակում է մնալ ոստիկանության հատուկ ուշադրության կենտրոնում։ Իհարկե, միայն պաշտպանիչ միջոցներով հարցը չի լուծվի և պայքարի արդյունավետությունը մեծապես կախված է հասարակության բոլոր առողջ ուժերի համախմբումից։ Վերջին օրերին գրանցված առավել աչքի ընկնող պայքարի դրվագներն ամփոփել ենք մեկ տեսաշարում։ Հուլիսի 3-ին Շենգավիթի բաժնի քրեական հետախույզներն Ապորինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Նրանք կողբի փողոցում հայտնաբերել, ձերբակալել և մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել մայրաքաղաքում բնակվող 33-ամյա մի երիտասարդի։ Նրա խոզարկությամբ հայտնաբերվել են 33 փաթեթ մարիխուանա 50 գրամից ավելի քաշով։ Երիտասարդի հայտնածով թմրամիջոցը իրացնելու նպատակով ձեռք էր բերել Telegram հավելվածով։ Իրավապահները ձեռնարկված միջոցառումներով պարզել են, որ մայրաքաղաքի թաղամասերից մեկում թմրամիջոցը ով փաթեթներ է տեղադրել, որոնցից 7-ը հայտնաբերվել է, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Հուլիսի 4-ին կեսգիշերին մոտ Գավառի ազատության փողոցում Գեղարքունիքի մարզի պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Հունդայի մագնիշի մի ավտոմեքենա։ Վարորդի իրավապահներին չի ներկայացրել վարորդական իրավունքի վկայականը։ Պարեկները ավտոմեքենայի նստատեղի վրա նկատել են բաց պայուսակ, որի մեջ թղթով փաթեթավորված կասկածելի իր կար։ Վարորդը բացել է փաթեթը և պարունակությունը թափել է գետնին։ 24-ամյա վարորդը և 25-ամյա ուղևորը, որոնք մայրաքաղաքի բնակիչ են, ձերբակալվել ու տեղափոխվել են ոստիկանության Գավառի բաժին։ Ուղևորի խոզարկության ոստիկանները հայտնաբերեցին երկու փաթեթ լցված մարիխուանայի նման զանգվածով։ Երիտասարդի հայտնածով այն թմրանյութը, որը ձեռք էր բերել Telegram-յան հավելվածի միջոցով։ Երիտասարդները ներկայացվել են Գեղարքունիքի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Շրջակա միջավայրի պահպանման հարցում ևս անհրաժեշտ է հասարակության համախմբում։ Նախորդ թողարկման ընթացքում էլ անդրադարձ կար Ապորինի ծառայատումների ցավոտ խնդրին։ Բոլորը պետք է հասկանան, որ մեր սակավածար երկրում թանկ է ամեն մի թուփ և անտառն ունի կենսական նշանակություն, իսկ 1-2 հոգու հարստացումը չպետք է կատարվի երկրի էկոհամակարգի կայքայման հաշվին։ Անցած թողարկման տեսանյութն էլ Տավուշի մարզից էր։ Այսօր ներկայացնենք Իջևանի ոստիկանների բացահայտումները։ Ապորինի ծառայատման վերաբերյալ ստացած օպերատիվ տեղեկությունը Իջևանի ոստիկաններն իրացրին Տավուշի մարզային վարչության գործընկերների հետ։ Հուլիսի 3-ին նրանք պարզեցին, որ հունիսի 29-ի լույս 30-ի գիշերը Իջևանի բնակիչ 32-ամյա մի տղամարդ Խաչարձան կոչվող անտարպետության տարածքում կազմակերպել է հաճարենի տեսակի ծառերի ապորինի հատում, որի արդյունքում ստացած գերաններն իր բեռնատարով տեղափոխել է Հով գյուղում գտնվող երկաթուղային չգործող կայարանի տարածք։ Նաև տեղեկություն կար, որ նա պատրաստվում է գերանները վաճառել։ Իրավապահները պարզել են նաև, որ գիշերային ծառահատմանը մասնակցել են Գանձակար գյուղի երկու բնակիչ, 23 ու 29 տարեկան և 33-ամյա մի իջևանցի։ Հաճենու 20 գերանն ի պահ է հանձնվել Իջևանի անտարտտեսությանը։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Տավուշի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 6-ի երեկոյան ոստիկանության Իջևանի բաժնի քրեական հետախույզները ստացած օպերատիվ տվյալներն իրացնելով այցելել են Գանձակար բնակավայրի տարածքներից մեկը, որտեղ հայտնաբերվել են Կամազ մագնիշի երկու բեռնատար։ Վարորդները մի բեռնատարից մյուսը գերաններ էին տեղափոխում։ Կամազներից մեկի վարորդը, չներկայացնելով համապատասխան փաստաթուղթ և չենթարկվելով ոստիկանների օրինական պահանջին, թափքում եղած 17 գերանը բեռնաթափել էր ճանապարհի մեջտեղում, իսկ մյուս Կամազի թափքում հայտնաբերվել է 2 մետր 20 սանտիմետր երկարության մեկ գերան։ Վարորդները ձերբակալվել ու տեղափոխվել են ոստիկանության Իջևանի բաժին, ապա ներկայացվել են Տավուշի մարզային քնչական վարչություն։
Շարունակում ենք թողարկումը։ Կյանքի և առողջության դեմ ուղված հանցագործություններից այսօր առանձնացրել են քուլիսի 3-ի գիշերը Արմավիրի մարզի Քարակերտ գյուղի կարաոկե և դիսկոտեկ ակումբում ծակած վեճին հետևած սպանության դեպքը։ Բաղրամյանի ոստիկաններն արագ բացահայտեցին առանձնապես ցանր հանցագործությունը։ Հուլիսի 3-ին ժամը 5:26-ին ոստիկանության Բաղրամյանի բաժին Արմավիր բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ սալ ջարդերով և կտրած ծակած վերքերով բուժօգնության են տեղափոխվել Քարակերտ գյուղի բնակիչներ 24, 31 և 53 տարեկան տղամարդիկ։ Հիվանդանոցում 53-ամյա Քերո Փարիապետյանը մահացել է։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական և քնչական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ գիշերվա ժամը 3-ի սահմաններում Քարակերտ գյուղի կարաոկե և դիսկոտեկ ակումբում վեճ էր ծակել քարակերտցիների և Արագածոտնի մարզի Արտենի գյուղի բնակիչ 23 և 24 տարեկան երիտասարդների միջև։ Վեճը վերածվել էր ծեծ կրթուկի, որի ընթացքում էլ 23-ամյա երիտասարդը դանակահարել էր Քարակերտ գյուղի 3 բնակիչներին։ Հետագա միջոցառումների արդյունքում Արտենի գյուղի 24-ամյա և 23-ամյա բնակիչները հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության Բաղրամյանի բաժին, որտեղ խոստովանել են կատարած արարքը։ Նրանք ներկայացվել են Արմավիրի քնչական վարչություն, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Գիշերային անհատական հրավառությունների թեման շարունակում է մնալ մտահոգիչ։ Կրկին հորդորում ենք, հատկապես գիշերային ժամերին, այն էլ բանուկ ու խիտ բնակեցված տեղերում չկազմակերպել ու չիրականացնել անօրինական հրավառություններ, այլապես ոստիկանության արձագանքը կլինի ավելի քան համարժեք։ Հունիսի 2-ի գիշերը ժամը 1:38-ին օպերատիվ քառավարման կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժինը փոխանցվել մի քաղաքացու ազանգը, որ Սարյան Պուշկինի փողոցների խաչմերուկում արդեն երկրորդ անգամ հրավառություն է, որոնց ձայներից միացել են նաև մեքենաների անվտանգության ազդանշանները։ Նույն պահին էլ բաժնում էլ ստացվում են ազանգներ նույն հրավառության վերաբերյալ։ Մեկն անգամ հայտնում է, որ երեխաները վախից վեր են թռել։ Բաժնի ծառայողները ձեռնարկեցին համապատասխան միջոցառումներ։ Համայնքային ոստիկաններին հաջողվեց պարզել, որ ահասարսուր հրավառությունը կազմակերպել է Արմավիրի մարզի Արմավիր քաղաքի Խանջյան փողոցի բնակիչ 22-ամյա երիտասարդ, որն իր ասելով այդպես նշում էր ընկերոջ ծննդյան տարեդարձը։ Գիշերային մայրաքաղաքում անպատե հայտնված արմավիրցի երիտասարդը հայտնաբերվել ու ձերբակալվել է։ Կազմվել է վարչական արձանագրություն, որը հուսանք որ կունենա նաև դաստիարակչական նշանակություն ու ոչ միայն նրա համար։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Կհանդիպենք հաջորդ կիրակի։ Ցտեսություն։